հարգելի գործընկերներ, սոտ խոզնավար հատվածում տեղի ունեցածը անշուց զինված ուժերի և կառավարության ձախողումն է, բայց այն ինչպես տեղի ունեցածին արձագանքեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, կարծում եմ, ձախողում էր նաև կազմակերպության համար։ Իեճուկս գոյություն ունեցող ընթացակարգերի հապկը միջև օրս խնդրու առարկահատվածում մոնիտորինգ իրականացնելու որոշում չի կայացրել, արդարացնելով երկար տարիներ հայ հանրության շրջանում առկա մտավախությունը, թե Հայաստանի անվտանգության համակարգի համար կարևորագույն նշանակություն ունեցող այդ կազմակերպությունը անհրաժեշտ պահին ոչինչ չի ձեռնարկի մնալով դիտորդի կարգավիճակում։ Փաստն այն է, որ մինչև օրս ՀԱՊԿ-ը նույնիսկ դիտորդի կարգավիճակով որևէ ձևով այս իրավիճակը չի հասցերագրել։ Ադրբեջանական զինված ուժերը շարունակում են ներկա գտնվել սոտ խոզնավար հատվածում, իրական սպառնալիքներ ստեղծելով Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Բայց նաև ուզում եմ արձանագրել, որ այդ իրադարձությունների հետևանքով օկուպացիայի տակ հայտնված 45 քառակուսի կիլոմետր տարածքները ցավոք միակը չեն Հայաստանի Հանրապետությունում։ Դեռևս 90-ականների սկզբից ևս շուրջ 70 քառակուսի կիլոմետր տարածքներ գտնվում են այդ կարգավիճակում, և ինչպես ասել եմ, մեր քաղաքականությունն է հարցի լուծումը դիտարկել դելիմիտացիայի և դեմարկացիայի հանձնաժողովի գործունեության համատեքստում։ Հարգելի գործընկերներ, հասկանալի է, որ ստեղծված բարդ աշխարհակաղակական վիճակում Հայաստանի Հանրապետությունը պետք է վարի ակտիվ արտաքին քաղաքականություն, և այդ ակտիվության մասին որոշակի պատկերացում տալիս է վարչապետի մակարդակով տեղի ունեցած միջազգային շփումները։ 2021 թվականի ընթացքում 4 անգամ երկկողմ հանդիպում եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, 4 անգամ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի, 3 անգամ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, 2 անգամ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Իբրահիմ Ռայսիի հետ։ Երկկողմ ձևաչափով հանդիպումներ են ունեցել նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Կիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադիսի հետ, Լիտվայի վարչապետ Ինգրիդա Շիմոնիտեի հետ, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի միջնորդությամբ 3 անգամ հանդիպում եմ ունեցել Ադրբեջանի նախագահի հետ։ Այս բոլոր շփումների առանցքային և հիմնական նպատակը մեկն է՝ այս նոր իրադրության մեջ ավելի լավ հասկանալ, ինչ է մտածում և ինչ է ուզում աշխարը, և մեր մտածածն ու ցանկացածը ավելի հասկանալի դարձնել աշխարին, միևնույն ժամանակ մեր մտածածը և ցանկացածը առավել համահունչ դարձնել գլոբալ միտումներին, վարել հնարավորինս բալանսավորված արտաքին քաղաքականություն, վարել բալանսավորման արտաքին քաղաքականություն։ Այս իմաստով կարևոր եմ համարում մեր վարած տարածաշրջանային քաղաքականությունը։ Իրանի և Վրաստանի հետ մեր ավանդական ակտիվ շփումները փորձում ենք ավելի ակտիվացնել, միևնույն ժամանակ խոսակցություն սկսելով նաև Ադրբեջանի ու Թուրքիայի հետ։ Այստեղ իհարկե որևէ իլյուզիա չունենք, բայց այն, որ խոսակցությունը պետք է շարունակվի իրական երկխոսություն դառնալու ձգտումով, կարծում եմ ակնհայտ է և բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Պետական շահը, մեր երկրի պետական շահն է այն գործոնը, որը պետք է դառնա մեր մոտիվացիան բոլոր գործողություններում։